Ընդդիմադիր հայազգային կոնգրեսը փոխզիջման առաջարկ է անում իշխող հանրապետական կուսակցությանը ոչ իշխանական խմբակցությունների կողմից վաղը հրավիրվող ազգային ժողովի արտահերտ նիստի կապակցությամբ։ Հանրապետականը, ինչպես հայտնի է, ի սկզբանե հայտարարել է նախագահական ընտրությունների ընթացքում հնարավոր ընտրակեղծիքները կանխող օրենսդրական փոփոխությունների քննարկման ուղղված այս նիստին չմասնակցելու և քվորումի բացակայության պայմաններում նիստի անցկացումը ձախողելու պլանների մասին։ Քվորում ապահովելու համար անհրաժեշտ է 66 ձայն, մինչդեռ Կոնգրեսը, Բարգավաճ Հայաստանը, Դաշնակցությունն ու Ժառանգությունը միասին ունեն ընդամենը 53 պատգամավոր։ Այդտեղ որոշակի առարկություններ կան, բայց ամենակարևորը հետևյալ երկու դրույթներն են։ Ա, որ զինծառայողների մասնակցության սահմանափակումը դիտվում է որպես հակասահմանադրական, և Բ, համարվում է, որ քվեարկած ընտրացուցակները հրապարակելու առաջարկությունը հակասում է Վենետիկի անձնազորի մոտեցումներին։ Ուրեմն, ես հիմա անում եմ առաջարկ հանրապետական կուսակցությանը։ Եթե սա է պրոբլեմը, մենք վաղը պատրաստ ենք գնալ կոմպրոմիսի այս հարցերում։ Մենք պատրաստ ենք ամենաառանցքային, ամենասկզբունքային առարկությունները հանրապետական կուսակցության կողմից բավարարել։ Ըստ Լևոն Զուրաբյանի, իրենց գերխնդիրը կեղծված ցուցակների շուրջ 700 000 բացակա ընտրողների անունները մաքրելն է, ինչը հնարավորություն կտա կեղծիկների ծավալը մի քանի անգամ կրճատել։ Այս խնդրի շուրջ միավորվել են ոչ միայն բոլոր հիմնական քաղաքական ուժերը, բացի հանրապետականից, այլ նաև գոյություն ունի խնդիրը լուծելու հասարակական պահանջ, համոզված է կոնգրեսի խմբակցության ղեկավարը։ Այդ պահանջին աջակցում են Հայաստանի համարյա բոլոր քաղաքական ուժերը։ Այդ պահանջի կատարմանը աջակցում են միջազգային կառույցները, իսկ դիմադրում են միայն հանրապետական կուսակցությունը։ Պաստորեն, իշխող ռեժիմը, իշխող կուսակցությունը չի ցանկանում, որ Հայաստանում տեղի ունենան ազատ և արդար ընտրություններ։ Այնուհանդերձ, նիստը ձախողելու հանրապետականի ծրագրերը մնում են ուժի մեջ։ Ազգային ժողովի հանրապետական փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը մեսեջ զրույցում բացառեց, որ վաղվա նիստի համար քվորում կապահովվի։